որ մեր ազգային ինքնությանը իբր դեմ էր, այդ AUX-ի շենք, այդ ոնց էր, որ հայրենակիցների հետ կապերի միություն կար, այդ ինչով էր զբաղվում այդ հայրենակիցների հետ կապերի միությունը։ Այդ ոնց էր, որ տենց հատուկ կառուցվածքային աջակցություն ուներ Հայաստանյայց առաքելական եկեղեցու նկատմամբ։ Այդ հիմա, այսինքն պետք է այդ թղթերը բացվեին, որ մենք սա հասկանայինք։ Այդ կուսակցությունը մինչև էլ այդ երկրի ազդեցության գործակալական ցանցն է։ Եվ այո, մենք պետք է որոշում կայացնենք, ընդ որում էական չի, որ երկրի։ Մենք պետք է որոշում կայացնենք, մենք հանդուրժում ենք մեր երկրի խորհրդարանում ուրիշ երկրների ազդեցության գործակալների ցանց։ Մենք պետք է որոշում կայացրենք, մենք հանդուրժում ենք մեր սրբության սրբոցում ուրիշ երկրների ազդեցության գործակալների ցանց։ Իմ պատասխանն է, որ ոչ։ Որովհետև հակառակ դեպքում ինչի ասենց հիստերիա, որովհետև վերջին շանսն է մեր պետությունը հետ տանել, տեղավորել այն գրպանում, որից մենք դուրս ենք եկել։